Panul lor, Ievorto, Ievorto, Miserto. Amen. Uarcheț ir hoscă, e bășușcheț mez. Mertere Iisus Hristos, avetara nărum cociume hosc, ban, logos. E bolor imasnerov, hosc bară, horin, horurt, e imast uni. Hoscă, merterne, Iisus Hristos, hor țâmbele, hor astuț. Hoscă, țâmbume, mătchiți, e vier cu tăisachi hoscă, mătavor hosc, e beranați lezvi hosc. Merterne, Iisus Hristos, țâmbele, hor astuț, inchfes mătchiți, țâmbume, mătchi hoscă. Երբ որ մենք խորհրդացում ենք, մտածում ենք, արդեն իսկ միտք է ծնվում և ծագում։ Եվ որքան միտքն է, այնքան մտավոր խոսքն է։ Եվ որքան խոսքն է, այնքան միտքն է։ Եթե մտավոր մտահղացում չկա, մտավոր խոսք չկա, ապա միտք էլ չկա։ Եվ եթե միտքը կա, ապա մտահղացումը ևս նրա հետ է։ Այդպես էլ հայրը միշտ հայր է, և որքան հայրը կա, այնքան էլ որդին է իր հետ։ Որքան հայրն է հայր, այնքան որդին է որդի։ Եթե որդի չկա, ապա հայրն էլ չկա։ Եվ եթե հայր չկա, ապա որդի չկա։ Աստվածության մեջ որքան հայրը կա, այնքան որդին է։ Այդ պատճառով մտավոր խոսքը մենք կոչում ենք որդի Աստուծո, իսկ միտքը կոչում ենք հայր Աստված։ Եվ մտավոր խոսքը նյութական չէ, մարմնավոր չէ, այլ նրա ծնունդը անեղծ է, մաքուր է։ Այդպես էլ որդին հորից ծնվում է ոչ թե այս աշխարհի ծննդյան համաձայն, այլ մեզ համար անճարելի, անիմանելի, հավիտենական և անժամանակ ծննդյամբ։ Եվ միշտ է ծնվում որդին հորից, որտև երբ միտքը կա, ապա խոսքը նրա հետ է, և մարդը քանի դեռ կա, ապա մտածում է, խորհրդացում է, և երբեք միտքը չի դադարում գործելուց, միշտ կա, և է, և կլինի։ Այդպես է, հայրը միշտ եղել է, կա, և կլինի, և որքան հայրը կա, նրա հետ է, որդին է, որդի։ Եվ միտքը ճանաչում է մտավոր խոսքով։ Մտավոր խոսքը մտքի խորհուրդն է, մտքի իմաստությունն ու գաղտնիքն է։ Միտքը երկնում է, խոսքը ծնում է։ Այդպես էլ Աստուծո որդին կոչվում է հոր իմաստություն, որովհետև հայրը հայտնի է դառնում իր որդվով։ Մենք չենք ճանաչի հորը, եթե որդին չծնվեր և աշխարհ չգար։ Եվ նույնի մասին մեր Տերն է Հիսուս Քրիստոս ասում, թե ով ինձ տեսավ, հորը տեսավ։ Եվ մտավոր խոսքի միջոցով ճանաչում ենք նաև մարդու միտքն ու մտածումը։ Ոչ ոք չի կարող տեսնել մարդու միտքը, այդպես էլ ոչ ոք չի կարող տեսնել Աստծուն։ Եվ անգամ մարդու մտավոր խոսքն էլ մենք չենք կարող ճանաչել, եթե այդ խոսքը չդառնա բերանացի։ Եթե մարդը չարտահայտվի ինչ-որ մտածում է, չենք կարող իմանալ, թե ինչ է մտածում, որտեղ մեզ համար գաղտնի է ու ծածուկ է։
Այդպես էլ մենք չենք ճանաչի Աստծո միածին որդուն, խոսքին, եթե խոսքը չծնվեր և աշխար չգար։ Ինչպես մտավոր խոսքը դառնում է ձայն, դառնում է խոսք և ձայնալարերի միջոցով արտաբերվում է և մենք լսում ենք ու ճանաչում, այդպես էլ Աստծո միածին որդին, իբրև Աստծո խոսք ծնվեց և աշխար եկավ, մարմին առավ Սուրբ Կույս Մարիամից և Սուրբ Կույսը դարձավ այն քնարը, այն ձայնալարը, այն մեղեդին, որ արտաբերեց Աստծո միածին որդին։ Ուրի ուստի մենք ճանաչեցինք Աստծո միածին որդուն, երբ ծնվեց և աշխար եկավ, ինչպես ճանաչում ենք խոսքը, երբ արտաբերվում է։ Բայց խոսքը ոչ միայն մտքի մեջ է, ոչ միայն թղթի վրա է, այլ նաև արտահայտված և ասված խոսքը մեր մտքի մեջ և սրտի մեջ է տպավորվում, ինչպես մեր Տերն Հիսուս Քրիստոսը ասում, թե մարդը միայն հացով չի ապրում, այլ Աստուծո խոսքով։ Աստուծո խոսքը մեր Տերն է Հիսուս Քրիստոս, որ մենք ճաշակում ենք մարմնով և հոգով, որ մենք լսում ենք և տպավորվում ենք մեր մտքում և սրտում։ Այդպես էլ այսօր մեր Տերը Հիսուս Քրիստոս իր արտաբերված իբրև խոսք տպավորվեց մեր մտքերում և սրտերում։ Եվ Քրիստոսի ծնունդը մեզ համար դառնում է այն ժամանակ ծնունդ, երբ որ ծնվում է նաև մեր մտքում և սրտում։ Քրիստոս ծնունդը որ Աստծոց հավիտենական, ժամանակների լրում էին ծնունդը նաև Սուրբ Կույս Աստվածածնից, իբրև մաքուր մի տախտակ, որի վրա գրվեց Աստուծո խոսքը, Սուրբ ու մաքուր էր այդ թուղթը, այդ տախտակը, որի վրա գրվեց Աստծո խոսքը, Սուրբ Կույսը, Սուրբը ու անարղարտ է, մաքուր ու անարատ է, որ ծնվեց նրանից մեր Տերը Հիսուս Քրիստոս։ Եվ մենք վերցեցինք այս մագաղաթը ու կարդացինք։ Բայց ամեն մարդ չէ, որ կարդալով կարողանում է իր մեջ տպավորել, իր մեջ տպել, կնքել ու սրբագրել Աստծո խոսքը։ Ուստի մենք հանապազ պետք է վերցնենք Սուրբ Աստվածածնի մագաղաթը, նրա Սուրբ Գիրը և կարդանք նրա միջից մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի մասին։ Եվ այս խոսքը, որ Հոր Աստծուց ելավ, հասար Սուրբ Աստվածածնին և փոխանցվեց մեջ, մեզ մեր մեջ էլ պետք է ծնունդ տա։ Քրիստոս ծնվեց, որպեսզի մեր մեջ էլ ծնվի։ Մեր միտքը, մեր սիրտը, մեր հոգին պետք է դառնան Բեթլեհեմյան քարայր, պետք է դառնան երկունքի վայր, որպեսզի մեր մեջ էլ ծնվի Քրիստոս։ Ուստի օրհնյալ ու սքանչելի է Քրիստոսի ծննդյան այս խորհուրդը, որ եկավ, ուղարկվեց Հոր Աստծուց և ծնվեց նաև մեր սրտերում։